Խաղաղության պայմանագիր ես խոսում, չգիտեմ ինչ ես անում, բայց այնտեղից դու անընդհատ Ալիևի մասին է խոսքը։ Տաք ես պահում ռևանշիստական հայերի նկատմամբ ատելության, մեզ արտաքսեցին, մեզ կոտորեցին, ջարդեցին, մենք պիտի վերադառնանք, ուշ թե շուտ պիտի վերադառնանք եւ այլն եւ այլն։ Անտուր բան է, ճիշտ այնպես, ինչպես Թուրքիայի համար է շատ անտուր, երբ այստեղ խոսվում է, որ մենք պիտի վերադառնանք Կարսը, Վանը, Արտահանը, մտնենք Սասուն, հասնենք Վան, Մուշ, Ալաշկերտ, Արտահան։ Համարյա նույն վիճակն է։ Այն տարբերությամբ, որ Հայաստանը պարտված է Թուրքիային, բայց Ադրբեջանը պարտված չէ Հայաստանին։ Ադրբեջանում 20 քանի տարի քարոզվել է, որ մենք վերադառնալու ենք Ղարաբաղ, Ղարաբաղը մերն է, Ղարաբաղ բիզիմդիր եւ այլն եւ այլն։ Հա։ Վերջը զենքով, Ռուսաստանին օգտագործելով, Թուրքիայով, Պակիստանով, Իսրայելով իրենց մուրազին հասել են։ Հայաստանի կոռուպցիայով, տգետ կառավարմամբ, ապաշնորհ կառավարմամբ, հանցագործ կառավարմամբ հասել են իրանց նպատակին։ Եվ հիմա երբ մենք ենք ասում ենք, չէ, էլի Հայաստանից են հնչում մտնենք Սասուն, հասնենք Վան, Մուշ, Ալաշկերտ, Արտահան, Կարսը մերն է, պիտի գնանք ետ վերցնենք, պապիս տունը, էս այնը, հա, էդ էլ է միտք, ադրբեջանցիք էլ ասում են վերադառնալու ենք Արևմտյան Ադրբեջան, ոնց որ պատասխան տան էլի մեզ, դուք ասում եք Արևմտյան Թուրքիա, Արևմտյան Հայաստան, ներողություն, մենք էլ ասում ենք Արևմտյան Ադրբեջան, դե դիմացեք։ Հա, այդ երկու խոսքերի կշիռները խիստ տարբեր են։ Մի դեպքում հայաստանյան ժողովուրդը դա ասում է որպես պարտված։ Մինչև Արցախյան գոյամարտը ցեղասպանության ժամանակ պարտված, էթնիկական զտման ենթարկված եւ Առաջին հանրապետությունը պարտված, տարածքներ կորցրած, 30,000 քառակուսի կիլոմետր կորցրած, հա, Կարս, Արտահան, Իգդիր եւ այլն եւ այլն։ Հա, իսկ հիմա արդեն Արցախյան պատերազմում պարտված։ Իսկ Ադրբեջանը լեզուն կիլոմետր է, ասում է, որ ես հաղթել եմ, եւ դա շատ անթուր վտանգավոր զրույց է։ Եթե պարոն Փաշինյանին չի հաջողվելու կոչկել կամ զսպել տալ Ալիևին այդ ամբողջ խոսույթը, ինչը շատ բարդ է եւ քիչ հավանական է, ոչ մի ստորագրած թուղթ գին չի ունենալու, էլի։ Ընդհանրապես թղթերը գին չունեն, մտապահեք ժողովուրդ, սա իմ մոտեցումն է, էլի, զենքն է որոշում, հզորությունը, տնտեսությունը, գիտությունը, կրթությունը եւ այլն եւ այլն։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։